Առավոտյան գործադուլ են սկսել Երևան ավտոբուս ընկերության վարորդները։ Նրանք հրաժարվել են դուրս գալ երթուղի, պատճառը երկու ավտոբուսում տեղադրված տեսախցիկներն են, որոնք վերահսկելու են վարորդի գործողությունները։ Տեսախցիկի տակ աշխատել է դի լրացուցիչ ծանրաբեռնվածությունը, որը վարորդին կատեգորիկ չի թույլատրվում, որովհետև ինքը ուղևոր է տեղափոխում։ Անվտանգության համար չի, դա ավելի վտանգավոր է դարձնում, ոչ թե անվտանգադարձնում։ Գործադուլ անող վարորդների հետ հանդիպել է Երևանի տրանսպորտի վարչության պետ Հենդիկ Նավասարդյանը։ Կողմերը ընդհանուր հայտարարի չեն եկել։ Վարորդների խոսքով Երևան ավտոբուս ընկերության տնօրեն Էլվակ Թարփոշյանը խոստացել է հարցը կարգավորել միջև երեկո։ Հակառակ դեպքում իրեն գործադուլը կշարունակեն։ Ավելի ուշ սոցցանցերում լուր տարածվեց, թե քաղաքապետարանը հրաժարվել է տեսախցիկներ տեղադրելու մտադրությունից։ Քաղաքապետի առաջին տեղակալը հերքում է լուրը։ Քաղաքապետարանը բարելավում է տրանսպորտային ցանցը, տեսախցիկները տեղադրվելու են, իսկ այն վարորդները, որոնք չեն ցանկանա աշխատել, կարող են իրենց դիմումի համաձայն հեռանալ աշխատանքից։ Իհարկե կունենանք արդեն ազատ տեղեր, որտեղ պետք կլինի համալրել հավելյալ վարորդների, կարծում եմ դա կարող է մի քանի օր տևել, եւ երբ որ ունենանք այն պատկերը, թե որքան մարդ է արդեն աշխատանքից ցանկանում դուրս գալ, մենք կհայտարարենք համապատասխան հաղորդագրության միջոցով, որ ունենք համապատասխան տեղեր։ Ասուլիսին ավելի ուշ միացավ Երևան ավտոբուս ընկերության տնօրեն Էլբակ Թարփոշյանը։ Նա հայտարարեց, որ հարցը լուծված է։ Փոքրիկ ծուրան բռնում էր եղել, որը հարթվել է։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ առաջիկայում մենք նման խնդիր չենք ունենա։ Ինչ վերաբերում է հաջորդիվ երթուղիները կաշխատեն, այո, ես հավաստիացնում եմ, որ կաշխատեն անխափան։ Երևան ավտոբուսում վարորդները գործադուլ էին արել մոտ 1 ամիս առաջ։ Նրանք պահանջել էին աշխատանքից չազատել տնօրեն Էլբակ Թարփոշյանին։ Արփի Մուրադյան, Գևորգ Միքայելյան, ԺԱՄ լրատվական։